հանդիպումներ, տարբեր տեսակի նվերներ, տարբեր զգացողություններ, ամեն ինչը անկեղծացած չի եղել, որովհետև մարտի դաշտում ամենամեծ նվերը այդ վերաբերմունքն էր։ Նինա Թորոսյանն է մեր բանակի կին զինվորականներից մեկը, զինվորական համազգեստով կողքինն էլ ապագա ամուսինն է։ Նինան եւ Արան երկար տարիներ միասին են ծառայել, բազմաթիվ դժվարություններ հաղթահարել, բայց նրանց համար ճակատագրական դարձավ թերևս ամենածանր փորձությունը հաղթահարելը։ Պատերազմի ամենաթեժ օրերին ճշնամուծ ընդամենը հաշված մետրերի վրա կյանքի ու մահվան սահմանագծին Արան ինքն իրեն վերջապես խոստովանեց, որ անտարբեր չէ այս աղջիկը հանդեպ, ու հենց ռազմաճակատում Նինային ամուսնության եւ մնացած ամբողջ կյանքը միասին ապրելու առաջարկ արեց։ Ոնց որ մի բան կա, չես ուզում ասես, տղեկ միշտ ասում են, տեսել ասում են, չէ, բան, բայց վերջը ես էլ հասկացա, որ իրոք այդքան ասելս, ասենք կողքից նայելս, ասացի նին իրոք մի բան կա, ոնց որ էլի, արի մենք մենք էլ հասկանանք ու իրականում այդ առաջացել է, էլի այդ զգացմունքը այդ սերը։ Նինան խոստովանում է, թե առաջարկն իր համար անակնկալ էր, բայց պատասխանն անմիջապես է տվել։ Երկար սպասել չտվեցի պատասխանից, որովհետև պատերազմի ընթացքում երկար չես կարող ցկցկել, ամեն պահը, ամեն վայրկյանը որոշիչ կարող է լինել։ Պատերազմի առաջին րոպեներից մինչև վերջին ժամ աղջիկն առաջնագծում է եղել, օրհասական պահ էր ապրել, աներևակայելի ծանր տարել զինակիցների զոհվելը, գիտակցել հանուն ինչի է անսասան կանգնած իր դիրքում ու կռվել է ուժերի ներածիցել էլ ավելի չափով։ Երկու հոգու համար նախատեսված ապաստանում մնացել ենք երևի 8-10 հոգով, քնել ենք մեկս մեկին թիկունք եղած, մեկս մեկին պաշտպանելով։ Դժվար է եղել օրերը, բայց անհաղթահարելի չեն եղել կարևորը։ Արայի խոսքով էլ իրեն ամենաշատը Նինայի քաջությունն ու մարտական ոգին է գրավել, ոչ մի պահ չի եղել, որ տրտնջա, հուսալքվի։ Զարմանում ես, թե ինչպես կարելի էր 44 օր նման ապաստանում մնալ, այն էլ գեղեցիկ սեռի ներկայացուցիչի համար։ Ես շատ եմ պարտացել իր խիզախությամբ, իր որպես թե սպան նվիրվածությամբ։ Նինան հայկական բանակում է արդեն 5 տարի, ծառայության ընթացքում առաջնորդվել է միշտ պատրաստ մարտի սկզբունքով։ Նույնն է ներշնչել նաև իր ենթակա զինվորներին, ինչի շնորհիվ էլ հաջողվել է ռազմիդաշտում պատվով կատարել մարտական առաջադրանքը, գործել ճշգրիտ ու արագ։ Կապի հետ կապված խնդիր չեմ ունեցել, փառք Աստծո, զինվորները բոլորը տիրապետել են իրենց մասնագիտությանը, կարողացել ենք ժամանակին եւ հուսալի կապը ապահովել, գաղտնիությունը ապահովելով։ Արան էլ 1 տասնամյակից ավելի եղել է Օմարի պահապաններից մեկը, իսկ պատերազմի ժամանակ ոչ միայն առաջադրված մարտական խնդիրն է կատարել, նաև զինակիցներին օգնել է կողնորոշվել տեղագրական հարցերում։ Ընդհանուր խնդիրը կատարել ենք նորմալ, ես որպես հանդիսացել եմ գնդի պարենային ծառայության պետ, ապահովումը իրականացրել ենք ճիշտը, բավականին դժվար էր, քանի որ հակառակորդի կողմից միշտ դիտարկվում էր տարածքը օթային տեսանկյունով, բայց ամեն դեպքում Փառք Աստծո, հնարավորինս շատ բարձր մակարդակով կատարել ենք։ Երկուսն էլ շեշտում են, պատերազմի բոցերում ծնված իրենց միությունը ամուր կլինի եւ նաեւ այդ միությամբ կծառայեն հայրենիքին ու սատար կլինեն բանակին։ Ինչի կարիքն այսօր առավել քան երբևէ ունի բանակը։ Դե բնական է, զինվորական ընտանիքը երկրի սահմանների պաշտպանության համար ավելի շատ սրտացավ կլինի, ավելի շատ պատրաստական կլինի, որովհետեւ ինքը ավելի է կապված։ Մենք մեր այս քայլով ապացուցում ենք, ինչու՞ չէ, նաև աշխարհին, որ հայ ազգը իր տեսակով ինքը շատ ուժեղ է։ Անկախ ամեն ինչից մենք այդ նույն ժամանակահատվածում, այդ բարդ օրերին մենք չենք հուսահատվել։ Արային ու Նինային հանդիպում ենք արդեն քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որտեղ դարձյալ միասին սուրբ մկրտությունը ստանում են զինված ուժերի հոգևոր առաջնորդի ձեռամբ։ Մկրտության արարողությանը մասնակցում է նաև ռազմաճակատում իրենց կողքին ծառայած և այս միության կայացման վկան դարձած իշխան սարկավակը։ Պատերազմի ժամանակ բավական ուրախացանք, երբ իմացանք Արայի և Նինայի մտերմության մասին, որովհետև այդ դժվարին օրերին, այդ ծանր օրերին, երբ ամեն ինչ մեր ուշադրությունը կենտրոնացած է դեպի ռազմաճակատը, դեպի առաջնագիծը, կարծես թե մի լուսավոր կետ էր, մի պայծառ կետ էր, եւ այսօր սուրբ մկրտությամբ իրենց սկսում է իրենց հոգեվոր մի նոր կյանքը, որը վստահաբար ել առավել շարունակական պիտի լինի։
Պատերազմի փորձությունները հաղթահարած միությունը օրեր անց արդեն իր գեղեցիկ հանգուցալուծումն է ստանում։ Մարտի 13-ը զույգի պսակատրության օրն է։ Շատ են ցանկացել համազգեստով կանգնել խորանի առաջ, բայց այդ պատերազմյան ծանր շրջանում հրաժարվել են այդ մտքից։ Եվ իրենք օգնում են պսակատրության արժողության ժամանակ զույգին անակնկալ մատուցեց պաշտպանության նախարարը։ Վաղա Շաքարությունյանը անձամբ էր եկել շնորհավորելու և երջանկություն մաղթելու հայկական բանակի նորապսակ զույգին։ Նինան էլ, Արան էլ վստահ են, Աստծո օրհնությունը իրենց կօգնի ոչ միայն իրենց միությունը ամրապնդելու հարցում, այլև հովանի կլինի երկուսին էլ որպես զինվորական և կօգնի ուժ կտա պայքարելու մեր բանակը նորովի զարգացնելու, վերազինելու և անպարտելի դարձնելու համար։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։